այս 250-300 հոգանոց ՔՊ-ական խմբակի մոտ այնպիսի տպավորություն է, որ 3 միլիոն ազգաբնակչությանը, ներողություն եմ խնդրում, ադալժենի են անում, եթե չեք ուզում, չենք աշխատի, կամ մենք պետք է բարձր վարձատրվենք, ներողություն, չեք ուզում աշխատեք, ձեզի ոչ ոք չի խնդրում աշխատեք։ Դուրս եկեք աշխատանք, գնացեք տնտեսական գործունեությամբ զբաղվեք, գնացեք ավելի բարձր վարձատրվող աշխատանքով զբաղվեք, գնացեք այո Ռուսաստան, արտա գնա աշխատանքի, գնացեք Եվրոպա, հանձնվեք։ Մեքսիկայի ճանապարհով Ամերիկա գնացեք, ժամանակի ընթացքում կհաջողեք, հաջողությունների երկիր է, ձեզ ոչ ոք չի խնդրում, գիտեք, եւ ոչ էլ աղաչում, որ պետական բարձրաստիճան պաշտոն լինեք եւ շարունակեք լինել։ Սիրելի քաղաքացիներ, հասկացեք այս մարդկանց սանձազերծության եւ լկտիության աստիճանը, որ մի հատ էլ մունաթական տոնով ասում են, բա մենք աշխատում ենք, տանջվում ենք, քրտնաջան աշխատանք ենք կատարում, պետք է բարձր վարձատրվենք, բարձր վարձատրությունը դա լայն հասկացությունն է եւ օգտակարության գործակիցը լայն հասկացությունն է։ Բարձր վարձատրվում են իրականում, իսկ օգտակարության գործակիցը այսօրվա կառավարության, այսօրվա օրենսդիր իշխանության, տարբեր պետական վարչությունների եւ այո խորհրդարանական ընդդիմության աշխատանքի օգտակարության գործակիցը զրո է։